Հիմա խաղալու ենք խաղ, որը ստուգելու է մեր ուշադրությունը և հիշողությունը։ Ես ասելու եմ բառ, Սունեն կրկնելու է իմ ասած բառը և ավելացնելու է իր բառը։ Խաղի նպատակը ուշադրությունն է և հիշողությունը, որպեսզի կարողանանք Բառերը հիշել, դրանց ընկերները հիշել։ Այո, այո, որպեսզի հիշենք, պիտի լինենք ինչ։ Ուշադիր։ Ուշադիր, պիտի տեսնենք մեր ընկերները ով ինչ բառ ասեց, ու կարողանանք ինքներս էլ կրկնել։ Հիշենք, ուշադիր լսենք։ Այո, հիշենք և ուշադիր։ Արև, շող։ Կեցես։ Արև, շող և ծառ։ Կեցես։ Արև, շող, ծառ և Այո։ Արև, շող, ծառ։ Ահա։ Ինչ ասեց ընկերը։ Բարձր չասեց, երևի չեմ մտապահեց։ Տուն էր ասել, տուն։ Հիմա դու բառ ավելացրու։ Ծաղիկ, ասա։ Արև։ Ահա։ Շող։ Այո։ Ծառ։ Ահա։ Ծաղիկներ։ Ահա, դու ինչ ես ավելացնում։ Տերև։ Մի բառ։ Պատուհան։ Այո։ Պատուհան թռչում։ Կեցես։ Վանջան, ասա։ Պատուհան թռչում և Կեցես։ Պատուհան թռչում։ Ահա։ Վանը ինչ ասեց։ Հիմա մի բառ էլ դու ասա։ Աթոռ։ Աթոռ, հիմա դու։ Պատուհան։ Ահա։ Թռչում։ Այո։ Եղևնի։ Ահա։ Աթոռ։ Կեցես, մի բառ էլ դու ասա։ Ծաղիկ։ Ծաղիկ, ահա։ Պատուհան, թռչուն, եղևնի, աթոռ, ծաղիկ և խմբասենյակ։ Կարողացա՞ք հաղթահարել։ Այո։ Այո։ Ամպ, ծիածան։ Կեցես։ Ամպ, ծիածան, երկինք։ Երկինք, այո։ Ամպ, ծիածան, երկինք և ցիցի։ Կեցես։ Ամպ, ծիածան, երկինք, ցից, Այո։ Սրտիկ։ Սրտիկ, այո։ Ամպ, ծիածան, Ահա։ Երկինք, ցիցի, Ահա։ Ծիածան։ Լավ։ Պատ։ Պատ, այո։ Պատ, սիրուն, շորտիկ։ Չէ, կրկնիր նոր, Վան։ Ընկերներից կրկնիր նոր։ Ամպ, ծիածան, երկինք, Ասա։ Պատ, սիրուն, շոր, շոր։ Այո։ Պատ, սիրուն, շոր։ Ահա։ Սա։ Այո, մի բառ էլ դու ասա։ Ձեռք։ Ձեռք, ահա։ Պատ։ Ահա։ Սիրուն, շոր։ Այո։ Սար։ Ահա։ Ձեռք։ Այո։ Գլուխ։ Ահա, ուրեմն պատ, սիրուն, շոր, սար, ձեռք, գլուխ։ Եվ Եվ արև։ Էլի արև։ Շատ, շատ գոհ եմ, դուք շատ լավ եք հիշում։ Վստահ եմ, որ դպրոցում շատ լավ եք սովորելու եք։ Գերազանց եք սովորելու։ Ես երկրորդ եմ գնալու։ Մի Ես առաջին, ես առաջին։